Իրենք գիտեն, որ չեն հաջողելու, բայց անում են, որովհետև դե չեն ցանկանում քաղաքական դաշտից դուրս գալ, մտածում են, որ որոշակի այսպես առաքելություն ունեն իրականացնելու։ Այդ առաքելությունը բնականաբար իմ կարծիքով կապ չունի պետության խնդիրների հետ, ժողովրդավարական պետության հետ։ Այդ առաքելությունը ավելի շատ կապ ունի իրենց նեղ միջավայրի, ահա, իրենց պատկերացումների, շահերի սպասարկմանն է ուղղված, այսպես ասած, դրա հետ կապ ունի։ Իհարկե, սա նաև նախընտրական պայքարի նախապատրաստության վերաբերյալ, այսպես ասած, որոշակի քայլեր են, այս ամեն ինչը։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։